Վերականգնողական կենտրոնում աշխատում ենք արդեն վերականգնել, լինել ավելի ինքնուրույն, ինչպես նաև վերականգնել քայլը հետագայում։ Մեր կինեզիստների շնորհիվ, մեր բժիշկների շնորհիվ։ Առաջընթաց կա բոլորիս մոտ, առաջընթաց կա, բոլորս իրար հետ մի ընտանիքի նման փորձում ենք գնալ առաջ։ Բոլորս գիտենք մյուսը ինչ ա մտածում, ինչ ա ցանկանում, ինչ ա երազում։ Կողքից կողք չէիք ամշարժվում, բարձանալ, հիմա արդեն կարողանում որանցնում է լավ մարզումներով, ամեն մարզվելուց հետո առաջխաղացում կա, պետքա ոտքի կաննեք։ Առաջեր ուրանի ձախ կողմը ընդհանրապես չէ զգում, բայց հիմա արդեն ձախ ոտոս արդեն ագին աշխատացնում եմ, քայլում եմ, աշխատենք ինքան մեր օգտն է, աշխատենք, որ շուտ հասնենք տուն։ Ինչքան զինվոր բորտենում են, բոլորն էլ աշխատացնում են, ով ինչքան կարում է, ով էլ չի կարում, մենք կողից օգնում ենք, հույս ենք տալիս, ձեր ենք մեկնում, որ աղբեր ամեն ինչ լավ լինելու, չուսադրես, ես հենց եմ եղել, հիմա հենց եմ, դա մի մեկը մեկին օգնում է, ինչքան կարում է։ Ոգևորում ենք մեկյասին առաջ խաղացման համար, մեծ կամքը պահանջում, կամքն է կա, պայքարելու ենք կյանքի համար ամենակարևորը, որ նոր կյանք վերադառնանք։ Կյանքը շարունակվում է, պետքա փորձենք բոլորս էլ առաջ նայենք ու առաջ շարժենք, ինչ որ հուսահատվենք, մեզ կորցնենք կամ հետի ոչ մի բան չի տալու մեզ, մեզ հասարակությանը, մեր երկրին։ Ով ինչքան կարում է տող ժպտա։ Իմ ես հետ կա չի դժվար, բայց մարդիկ կան, որ իրանց համար ժպտալի շատ դժվար, բայց տող ժպտան։ Իրանց ընտանիքի, իրանց ծնողների, իրանց գույրերի, եղբայրների համար տող ժպտան միշտ։ Ով էլ ինչքան ընկերակործել, թող էլ ժպտա, հանուն իրանց, թող իրանց տեղը ժպտա։